ինչ որ խնդիր ունենք։ Հաջորդ հարցը Օրենջ։ Պարոն Փաշինյան, վերջին շրջանում ձեր հրապարակած տեսանյութերում դուք Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին անվանում եք օլիգարխ։ Սակայն 2018-ի իշխանափոխությունից հետո, որի ժամանակ, ի դեպ, Գագիկ Ծառուկյանը աջակցել է ձեզ, դուք Գագիկ Ծառուկյանին օլիգարխ չէիք համարում, այլ նշում էիք, որ նա խոշոր սեփականատեր է։ Ավելին, պնդում էիք, որ Հայաստանում օլիգարխներ չկան։ Հիմա, եթե ընտրություններից հետո Գագիկ Ծառուկյանը միանա ոչ թե ընդդիմադիր ուժերին, այլ քաղաքացիական պայմանագրին, նորից կդառնա խոշոր սեփականատեր, ինչպես 2018-ից հետո էր։ Շնորհակալություն։ Ես այդ հարցին այս ֆորմատով պատասխանել եմ։ Մենք խոսում ենք ռուսաստանաբնակ եւ բելառուսամետ օլիգարխների մասին, ոչ թե Հայաստանի Հանրապետության։ Հայաստանի Հանրապետությունում օլիգարխ չկա։ Բելառուսամետ ասում եմ, եւ Բելառուսիայում օրինակ օլիգարխ է ինքը, մյուսն էլ Ռուսաստանում է օլիգարխ։ Ինչ, իսկ Հայաստանում չկա, իհարկե չկա։ Հաջորդ հարցը Ֆիրուզ։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան,